Վանաձորի Պուշկինի անվան թիվ 4 դպրոցում մեկնարկեց դպրոցականների հանրապետական օլիմպիադայի մարզային փուլը, որին մասնակցում է Լոռու մարզի տարբեր համայնքներից ժամանած 50 աշակերտ։ Օլիմպիադան բաղկացած է 4 փուլից։ Մարզային փուլին մասնակցող աշակերտները հաղթահարել են ներդպրոցական և տարածքային փուլերը։ Մարզայինը հաղթահարած աշակերտները կմասնակցեն արդեն հանրապետական փուլին, նրանք նշում են, որ առաջադրանքները միջին բարդության են և դրանցից գլուխանելու համար կարևոր են համարում տրամաբանելու կարողությունը։ Ես ակնկալում եմ, որ բարձր կգրեմ, կանցնեմ հանրապետական։ Լավ հույսերուն եմ։ Ծրագրային կարելի ասել ոչ մի բան չկա, սուտ ինչ-որ պարապմունքների հետևանքներ, սակայն հեշտ են, շատ բարդ չեն։ Մարզային փուլը կտևի մինչև մարտի 14-ը, Լոռու մարզից Երևան կմեկնի ընդամենը 6 աշակերտ հանրապետական փուլից, ակնկալիքները մեծ են, նշում է Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի, սպորտի վարչության, կրթության բաժնի պետը։ Նրա խոսքով մասնակիցները բավականաչափ պատրաստված են։ Բավականին հետաքրքիր արդյունքներ են ցուցաբերել այս երեխաները տարածքային փուլի ընթացքում, բավականին բարձր միավորներ են ստացել, և սա հիմք է տալիս ասելու, որ մարզային փուլի արդյունքները նույնպես բավականին հետաքրքիր կլինեն։ Օլիմպիադան 16 առարկաներից է Լոռու մարզում սկսվել է հայոց լեզվից, վերջին 16-րդ առարկան նախնական զինվորական պատրաստվածությունն է, որը նախկինում դպրոցականների առարկայական օլիմպիադաների առարկաների ցանկում չի եղել։ Ակնկալիքները մեծ են, նաև այս առարկայից նշում է Մայիս Խաչատրյանը։ Մարզային փուլում իրենց լավագույնս դրսևորած աշակերտները Լոռու մարզը կներկայացնեն արդեն հանրապետական փուլում, որը կմեկնարկի մարտի 23-ին։ Սարգիս Գոքորյան, Արտակ Ուրուցյան, Մոլորակ։